իրավունք թերթ Հայկ Գևորգյան։ Շատ երկրներում համաճարակով պայմանավորված հիվանդների թիվը գնալով ոչ թե ավելանում է, այլ նվազում։ Ինչն է պատճառը, որ տարածաշրջանում մեր երկիրը ամենավատ ցուցանիշն ունի, և ինչ է հարկավոր անել, որ այն կանգ առնի կամ գոնե նվազի։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես էլ եմ շրջում, իհարկե, երբ որ ազատ ժամանակ է լինում, և այն վերաբերմունքը, որ այսօր մեր ազգաբնակության կողմից ես տեսնում եմ, մասնավորապես դիմակների կրելը մեկ այլ բան է, ճիշտ կրելը այլ բան է, որպեսզի կարողանանք ավելի արդյունավետ այս միջոցառում իրականացնենք։ Հետևաբար բոլոր երկրներում արվում են այն միջոցառումները, ինչ որ արվում է Հայաստանի Հանրապետությունում։ Ուղղակի այստեղ մի փոքր կարգապահության հարց է, նաև կարգապահությունից զուտ նաև վերաբերմունք է պահանջում նաև այս հիվանդությունը, և աչալրջություն է պահանջում։ Ուղղակի պետք է զուտ հորդորների լինել ականջալուր, զուտ, ուրեմն, այն առաջարկությունները, որոնք որ այսօր, ինչպես նշեցի, պետական ադյանների կողմից հրապարակվում է, դրանք պետք է իրականացնել, անկախ նրանից անհատ է, ընտանիքում է դա, կամ կազմակերպ հաստատություն է, յուրաքանչյուրս պետք է վերցնել պատասխանատվությունը մեզ վրա, որպեսզի կարողանանք այս իրավիճակից հավուր պատշաճի դուրս գալու։